Այսինքն, եթե իրավապահ մարմինների կողմից կար առաջադրանք, այսինքն կար խնդիր ծանուցելու պարոն Ղուկասյանին մասնակցելու որևիցե քննչական գործողության, ապա դա կարելի էր անել բացարձակ նորմալ ընթացակարգերի ներքո, այլ ոչ թե բացառիկ ընթացակարգի, բնականոն ընթացակարգի ներքո, տրամադրեին ծանուցագիր, պարոն Ղուկասյանը քաղաքը շրջում է ամեն շաբաթ, շաբաթ օրերում, յուրաքանչյուր շաբաթ օր ընդունելություն է քաղաքացիների կազմակերպում, հարյուրավոր քաղաքացիներին է ընդունում, լսում, այսինքն այդպիսի հարկադրանքի միջոց, այդ ձևի զորքով, դիմակավորված մարդկանցով գնալ եւ քննչական գործողություն իրականացնելու համար նրան ձերբակալել, հետո այդպիսի ձևով, այսինքն քաղաքապետարանի գույքը ջարդուխուրդ անելով, նրան այդտեղից վայրից բռնի կերպով հեռացնել, վազեցնել, սա ուղղակի անթույլատրելի է եւ անմարդկային վերաբերմունք է, մասնավորապես նրա հիմնարար իրավունքի խախտում է եւ ընդհանուր առմամբ հասարակության մոտ նաեւ վախի տրամադրություններ ստեղծելու նպատակ է հետապնդել, որովհետեւ այլ կերպ, այլ բացատրություն այս ամեն ինչ չկա։